Եկեք երկու շատ կարևոր գաղտնիք բացեմ նրան մասին։ Այն ոչ հատապտուղ է, ոչ պտուղ է, այլ ունի իր եզակի անունը՝ գրանատինա, և երկրորդ պտուղ են տալիս նրա միայն իգական ծաղիկները, որոնք ունեն կուշինների ձև, իսկ զանգականման արական ծաղիկները թափվում են և պտուղ չեն տալիս։ Օգնելու համար կարող եք վրձնով պարզապես կատարել փոշոտում։ Հիմա ինչպես խնամել Պունիկա գրանատում նանան, որը դրսի նրան ճիշտ փոքրիկ պատճեն է։ Նախ, ծաղկելու համար ամենաքիչը 6 ժամ ուղեղի արևի ճառագայթներ է պետք։ Երկրորդ, սիրում է երկարաճ ճյուղերը կտրատել, էտել։ Ջրում ենք առատ ամռանը, հողի վերին շերտը չորանալուց հետո և ուշադրություն, ամենակարևորը, ապահովեք սառը ձմեռում։ Պլյուս 10-14 աստիճան, որպեսզի բույսը քնի և գարնանը լավ աճի։ Դե ինչ, վերջում ունեցեք անպայման այս բույսը, որովհետև այն պտղաբերության, վերածննդի, ամուսնության և առատության խորհրդանիշ է։